Դիտապտուղը հարուստ է սպիտակուցներով, կարոտինով եւ այնպիսի վիտամիններով, որոնք ընդունակ են պայքարելու աղիքների նորագոյացությունների, աղեստամուքսային տրակտի, լյարդի, ինչպես նաեւ սիրտանոթային հիվանդությունների դեմ։ Հնում դիտապտղի յուղն օգտագործում էին վերքերը բուժելու եւ օրգանիզմը վնասակար նյութերից ազատելու համար։ Ասում են, վնասակար նյութերից ազատվելու համար պետք է օրական մի քանի հատ կորիզով դիտապտուղ ուտել։ Այս թեզը մասամբ է ճիշտ, իրականում պետք է օրական 10-15 հատ ձիթապտուղ ուտել կամ 2 ճաշի գթալ ձիթայուղ օգտագործել։ Ձիթապտուղն օգտակար է նաև ծերերին, քանի որ ամրացնում է ոսկորները, բարելավում լյարդի աշխատանքը, եթե իհարկե լեղապարկը բորբոքված չէ։ Օգտակար եւ վիտամինային է թեսև եւ թե կանաչ ձիթապտուղը, երկուսն էլ պարունակում են մեծ քանակությամբ երկաթ A, C, E, PP վիտամիններ։ Որոշ գիտնականներ ասում են, թե ձիթայուղն իր հակաբորբոքային ազդեցությամբ շատ նման է իբուպրոֆենին, դա միֆ է։ Ձիթայուղը միակ բուսայուղն է, որը տաքանալիս կանցերոգեն, այսինքն քաղցկեղացին նյութեր չի առաջացնում։ Այն օգտակար է հատկապես կրծքի քաղցկեղի ժամանակ։ Առավոտյան դատարկ ստամոքսին 1 թեյի գտալ ձիթայուղ խմելով կամ 10-12 հատ ձիթապտուղ ուտելով կվերահսկեք նաև մարմնի քաշը։ Եվ հիշեք, բնությունը կարող է հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով։